փորձություններ անել, ուղղակի արատի թեթևությունը, շարժմանը աչք շոյեց մի բա, այստեղ էլ եզրից, բայց ուշանում է, այստեղ շատ է ուշացնում։ Բկմայի ֆուտբոլիստը փոխանցում, հարվածի հնարավորություն կա, այստեղ էլ մեկ այլ խաղանկեր է միանում, թեև վատ շարունակություն չգտավ Մովսեսյանը, տեսնենք եզրից ինչ կարողանա ստեղծել, հարված է հետևում դարպասին։ Իմի պաշտպանությունը Ռազմիկ Հակոբյան, սպասում է խաղանկերներին և տարբերակներ է փորձում, վերջիններս առանց գնդակի այնքան էլ լավ չեն տեղաշարժվում և այդ տարբերակները առաջարկել Հակոբյանին այնքան էլ լավ չեն կարողանում, ձախ եզրի ճեղքում լավ փոխանցում հետ Մկրտչյանի հարվածը բարձր է ստացվում։ Սա արդեն ավելի հետաքրքիր է, շատ լավ ձախ եզրի ճեղքեց։ Բկման կրկին գրոհ է սկսում, Սյոպա Մկրտչյանը հերվից կրակեց, բայց շարունակում են գրոհը, Լեկբոն և հերվից հարվածում է Ռազմիկ Հակոբյանը, բայց հարվածը բարձր է ստացվում։ Միանում է Լեկբոնը, փոխանցում չեղավ և այստեղ մրցավար է միանգամից ցույց է տալիս 11 մետրանոց, այև մեկ ֆուտբոլիստի Արման Ներսեսյանի հարված և գոլ, շատ թույլ էր հարվածը, ինչպես Արման Ներսեսյանը չկարողացավ հետ մղել, նույնիսկ այդ կողմից հատկեց, բայց կարծես վստահությունը չբավականացրեց, հա տեսեք, և թույլ էր և շատ շարժում էր ցույց տալիս, հիմա Արատն է գրողում, հերվից հարված բավականին վտանգավոր, Արմապ իհարկե առաջին խաղակեսում էլ խոսեցի, այստեղ սխալ Ռուդիկ Մկրտչյան հիանալի հնարավորություն փոխանցում է պետք կատարել, Հակոբյանը շատ վատ ընդունեց գնդակը և չկարողացան պատժել բկմային այս սխալի համար, մինչդեռ ամեն ինչ շատ հեշտ էր թվում, Գրենիկ Պետրոսյան հարված գոլ, ինչպիսի գոլ եղինակ է դառնում Գրենիկ Պետրոսյանը, այստեղ նախ հաղթարեց Հովհանես Նազարյանի արգելքը և ինչպիսի հարված, տեսնենք, այո, նկատեց, որ առաջ է եկել Երմակովը, բայց նաև այստեղ պետք է շատ մասնարապես Դմիտրի Լեկբոնը, ինչու ոչ քիչ առաջ խաղադաշտ մտած այս ֆուտբոլիստը, որը ճեղքում անցնում է ամբողջ պաշտպանությունը, ևս մեկ գրոհի փորձ, լավ փոխանցում և 2-2 հիանալի աշխատեց այստեղ Արատի ֆուտբոլիստը, Ռոբերտ Հակոբյանն էր, եթե չեմ սխալվում, եթե նախորդ դրվագում նա փչացրեց հիանալի հնարավորություն, ապա այստեղ տեսենք ինչ լավ ընդունեց, այո, Ռոբերտ Հակոբյան, ինչ լավ շրջանցեց և հեռավոր անկյունը, հաշիվը կրկին հավասար է և ամեն ինչ զարգանում է ըստ այս խաղի, կարծես ի սկզբան է դրված դրամաբանության, այսօր արդեն 7 գոլ է խփվել Բկմայի և Արարատի խաղերի մասին ևս նշեցի, սխալ Մկոյանի կողմից փոխանցում, հարվածը շատ վատ է ստանդարտ, հարվածը հետևում դարպասի, դարպասած զողից է հետ մղվում գնդակը, Իսահալիուն հարվածեց, հեռավոր անկյունը փորձեց գտնել և կախել գնդակը, Արմեն Նահապետյանն է ստանում գնդակը, մեկը մեկի դեմ մնդեմ Հրայր Մկոյանի, հարվածել է պետք, հարված և գոլ, 3-2 և սա երևիթը 3 միավոր է բկմայի համար, կերպով գտան հակագրողների պահերը և տեսեք ինչպես գործեց Նահապետյանը, մի պահ տպավորություն կար, որ արդեն կործել է հարվածի լավ պահը, բայց գտավ, ևս մեկ գրոհի հնարավորություն կտա Արատին, Արշոտ Վարդախչյանը, թե ոչ, վերջ չի տալիս հնարավորություն և 3-2 բկման հաղթանակ է տանում Արատի նկատմամբ։